Ողջույն հարգելի ընկերներ, Հանրային ռադիոյի ուղիղ եթերում Կեսօրնան շարքի հերթականն է եւ սիրով ուզում եմ ողջունել իմ այսօրվա հյուրին՝ Գիտությունների ազգային ակադեմիայի Հնագիտության եւ Ազգագրության ինստիտուտի Ազգագրության բաժնի գիտաշխատող ազգագրագետ Ռուզաննա Ծատուրյանն է տարաբարում բարև ձեզ։ Ողջունում եմ ձեզ, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար եւ որպես մասնագետ ես ցանկանում եմ մենք մեր զրույցը սկսենք առհասարակայի մշակութային ժառանգության եզրույթը ձևակերպում այսպես ներկայացնելուց այ շատ է խոսում այդ մասին մեր մշակութային ժառանգությունը իհարկե մեծ կորուստներ ունեցանք նաև այս պատերազմից հետո բայց ինչ մենք կանդրադառնանք այդ ցավալի կողմերին ես կցանկանում ուսի մենք տանք սահմանում այ ինչ է ասել մշակութային ժառանգություն մշակութային ժառանգություն դա տվյալ հանրույթի կողմից ստեղծված եւ գրվող, այսինքն կիրառման մեջ գտնվող կամ պահպանվող մշակութային արժեքների ամբողջությունը։ Եվ այդ մշակութային ժառանգությունը միայն անշարժ մշակութային կառույցները չեն, օրինակ եկեղեցիներ, հուշարձաններ, տներ, դրանք նաև դա ներառում է նաև ոչ նյութական մշակութային ժառանգությունը, այսինքն այն բոլոր հավատալիքներ, ժողովրդական մշակույթը, հա, ստեղծագործությունները, երկերը, պարերը, բնության մասին պատկերացումները, սոցիալական նորմերը, վարքի կանոնները, այս բոլորը, որը տվյալ հանրույթին այդ արժեքները կիսող մարդկանց, դրանց հավատացող մարդկանց խմբին կապում են իրեն ժառանգության հետ, իրենց մշակութային լանդշաֆտի հետ եւ իրենց միկրոտիեզերքի հետ։ Այդվում նաեւ կերակուրները, հա, երկու երաժշտություն այստեղ եւ առած ասացվածքներ, հեքիաթներ, էպոս, բանավոր ժառանգություն, հարսանիք, թաղում, ծեսեր, տոներ, մարդու կյանքի կարգավորման, սոցիալական նորմերի, պատկերացումների ամբողջությունը։ Ինչ խոսք հարուստ մշակութային ժառանգությունն ունի Հայաստան աշխարը, այս անցած անկախության, հա, վերջին երևի 2-3 տասնամյակներ եթե դիտարկենք, արդյոք մենք բավարար չափով կարողացանք այդ ամենը խորությամբ ուսումնասիրել եւ ներկայացնել բնակչությանը։ Մենք այստեղ պիտի մի քանի հարցություն առանձնացնենք, որովհետև ով է մենքը, ինչ է խորությունը եւ ինչպես ներկայացնելու պատասխանատուն։ Ուզեմ այդ կապը դիտարկենք, այ ասվում է, խոսում է տարբեր եթերներից, ամբյոններից մշակութային ժառանգություն եւ այդ ինֆորմացիան հասնում է շարքային քաղաքացուն Հայաստանի Հանրապետության, ով պետք է այդ ամենի կրողը, չէ՞, դառնա եւ եւս ընկալի եւ նույնը փոխանցի նաեւ իր զավակներին։ Այս շղթայում ինչ խնդիրներ մենք ունեցանք, ինչը սխալ աշխատեց, որ մենք եկան կանգնեցինք այսօրվա իրողությանը։ Մշակութային ժառանգությունը, որպիսի մենք սահմանենք, պիտի իմանանք, որ դրա կրողը կա, այսինքն կա մարդկանց խումբ, ում համար կարևոր է, օրինակ, այսինչ եկեղեցին, այսինչ տունը, այսինչ ծեսը, այսինչ տոնը, այսինքն կա կրողների համայնք։ Ընդունենք, եթե չկա կրողների համայնք, բայց այդ ժառանգությունը տվյալ հանրույթի համար էլի կարևոր է եւ դրա համար գոյություն ունի օրինակ մշակութային քաղաքականություն, որը սահմանում է, որ օրինակ, այսինչ երևույթի կրողների համայնքը հիմա չկա, ինչ օրինակ բերենք, օրինակ արևմտահայերի ինչ որ մշակութային ժառանգության ոլորտը, ընդունենք ասեղնագործությունը, չկա, բայց դա գտնում ենք, որ մեր ընդհանուր մշակութային ժառանգության մեջ կարևոր եւ ստեղծարար բան է, մենք մի հատ էլ քաղաքականություն ենք իրականացնում այդ կործված ժառանգության պատշաճ վերականգնման, հա, ոչ թե բեմադրական վերականգնման, այլ պատշաճ, դա նշանակում է ոչ թե ուղակի դրա արդյունքն ենք միայն հետ բերում, այլ դրա հետ կապված սոցիալական հարաբերություններն ենք ուսումնասիրում, հասկանում ենք դա ինչով էր մարդկանց կապում, մարդկանց էմոցիոնալ ֆոնն էլ դա կարևոր է, որ այդ ժառանգությունը
հասարակության հետ իրենց կապված զգան, իրենք հիշեն իրենց ընտանիքներում դա ինչու էր կարևոր, իրենց նախնիների արմատների համար ինչու էր կարևոր։ Եվ այ ամեն անգամ, երբ որ մենք հետ նայենք, տեսնենք արդյոք ինչ որ մի փուլերում մենք ժամանակին նույնանման իրավիճակների արդյունքում մեր կորսված ժառանգությանը բավարար ուշադրություն դարձրել ենք, փորձել ենք հասկանալ այդ ժառանգությունը կորցրած մարդկանց կյանքում դա ինչքան ամոքիչ ուժ կարող էր ունենալ, ինչքան միավորիչ ուժ կարող էր ունենալ, ոչ թե ուղակի դնել հայկական մշակութային ժառանգության այդ կոնցեպտի մեջ, այլ մարդկանց կյանքը, մարդկանց հոգիները, այդ ոգեղենությունը բարձրացնելու, բուժելու, միավորելու, կորուստը ավելի փարատելու դեր տալով այդ ժառանգության փրկությանը, վերականգնմանը։ Մենք այդպես կարող ենք հիշել ցեղասպանության հետևանքով կորսված ժառանգության հանդեպ քաղաքականությունը եւ ընդհանրապես մեր վերաբերմունքը։ Նույնքեպ կարող ենք հիշել 1988 թվականին Ադրբեջանից փախստականների մշակութային ժառանգության էլի դիտարկումը։ Չէ՞ որ այդ մարդիկ եկան, մենք միայն ասում ենք տուն կորցրեցին, տարած կորցրեցին, բայց իրենց միկրոկոսմոսը կորցրեցին, կորցրեցին իրենց իրենց աշխարներում։ Մենք այդ հարցին անդրադարձանք, որ օրինակ որևէ հանրակացարանում ապաստանած մարդիկ, որոնք ճիշտ է ունեին կացարան, շատ վատ կացարաններ, օրինակ, կամ Ռուսաստան տեղափոխված այդ մարդիկ, իրենց հոգիները ո՞նց ամոքեցին։ Մենք գնում ենք որևէ եկեղեցի, ասում ենք ուխտ ենք անում, այսինչ հուշարձանի մոտ են գնում, մեզ վերագտնում ենք, բայց այդ մարդիկ էլ ունեին իրենց միկրոկոսմոս, ունեին իրենց ընտանիքի անհրաժեշտ տեղերը, որտեղ իրենց լիարժեք էին զգում, իրենց մանկության, իրենց նախնիների հետ կապը վերագտած էին զգում։ Մենք զբաղվեցինք դրա բուժմամբ եւ դրա կարևորմամբ։ Ինձ թվում է շատ քիչ եւ շատ քիչ այս հարցը դրվեց մարդկանց կյանքը բարելավելու հարցում։ Եվ այսօր էլ նույն վտանգի առաջ ուղակի այս ցավը դեռ շատ սուր է եւ մշակութային ժառանգության ամոքիչ դերի մասին խոսելն էլ թվում է շատ երկրորդական է, միգուցե այս պահին, երբ որ աղետի մեջ ենք եւ ուղակի գլխիտ վերև տանիք ունենալու հարցն է, զոհիտ հողին հանձնելու հարցն է, այս բոլոր հարցերը դեռ հրատապություն չենք դիտում, բայց իհարկե սրա կողքին հրատապենք դիտում այդ անշարժ հուշարձանների կորուստը։ Այսպես պատերազմից հետո մենք կորցրեցինք բազմաթիվ պատմական տարածքներ, թշնամուն տվեցինք պատմությունը, կարելի ասել կոթողներ, իր մեջ պարունակող անցյալի հասկայական ինֆորմացիա, գուցե հիմա դեռ դրա ժամանակը չէ խոսելու, ինչ կարևորության մասին ցանկանայի խոսել եւ հետագա մեր անելիքները, մեր ճանապարհը ինչպիսին եք պատկերացնում, որպես ազգագրություն։ Հիմա դրա ժամանակն է նախ խոսելու, միաժամանակ քաղաքականություն ունենալու, որովհետեւ այս օրինակ հարցերը, երբ որ մենք այլևս հնարավորություն չունենք գնալ այն տեղեր, որտեղ մեր մշակութային ժառանգության կոթողներն են եւ առաջիկայում չենք ունենալու, այստեղ մի քանի շատ հրատապ հարցեր կան, ինչպես անել, որ խոսակցությունը բարձր պահել փաստերի ձևով, որպիսի այդ ժառանգությունը ուղղակի չոչնչանա, մինչեւ կսկսենք դրան անդրադառնալ կամ միջազգային կառույցները կսկսեն անդրադառնալ։ Իսկ թողնենք, որպիսի սեփականաշնորի թշնամին եւ պատմամիակներից ասեմ, սեփականաշնորել այդտեղ կա նաեւ ոչնչացման վտանգ, այսինքն մենք կարող ենք մի պահ սել ջուղայի խաչքարների նման, դրանք ուղղակի կոչնչանան եւ անգամ խոսելու, գորալու, աղմկելու դեպքում այլևս անվերականգնելի կլինի, անդառնալի կլինի այդ կորուստը։ Եվ այս պահին օրակարգում է այդ հարցը ենթադրում եմ, որ նաև միջազգային կազմակերպությունները փորձում են ձայն ունենալ այդտեղ, բայց օրինակ վերջերս տեսակ, որ նույն ՅՈՒՆԵՍԿՕ-ի առաքելությունը Ադրբեջանը ինչպես հետաձգում է, անթադ չեղարկում է եւ պատճառներ է գտնում թույլ չտալու այս դիտարկման առաքելությունը կատարել։
Իսկ ելքը միայն միջազգային այդ կազմակերպության միջոցով է, այլ ճանապարհ չունեք։ Գիտեք, եթե ողջամտության դիրքերից խոսենք, այո, բայց ընդհանրապես ցանկացած երկրի տարածքում գտնվող մշակութային ժառանգության միակ պահպանողը տվյալ երկիրն է։ Միջազգային կառույցները կարող են խորհուրդ տալ, կոչ անել, չգիտեմ, ուշադրություն հրավիրել, բայց մեխանիզմ ռեալ, որպիսի որևէ մեկը որևէ երկրին ստիպի պահպանել այդ կառույցները, դրանք գործուն մեխանիզմներ չեն եւ կարող են լինել օրինակ 1 2 3 5 10 հանրահռչակ կառույցներ, որոնց հանդեպ բնական է ուշադրությունն ավելի մեծ կլինի եւ միգուցե դրանք պահպանվեն, բայց չէ որ մենք գիտենք, որ մենք այլևս մուտք չունենք հարյուրավոր մեր ժողովրդի համար զգայուն տարածքների եւ այդտեղ կարող է մշակութային ժառանգության կոթողներ չէին, վարպետային ինչ որ ստեղծագործություններ չէին, բայց տվյալ գյուղի, տվյալ համայնքի համար դրանք այնքան մեծ էմոցիոնալ կապվածություն ունեին եւ դրանք ուղղակի կոչնչանան։ Այս անօգնական վիճակը, ինչի մասին որ մենք խոսեցինք, ինչ դրոշ կարող է թողել մեր գիտակցության եւ մեր առասարակ բարեհոգեբանական եւ զարգացման հետագա ճանապարհին, ինչ կորուստներ մենք ունենանք այստեղ։ Ցանկացած ճգնաժամում ճգնաժամի կառավարման արդյունքներից է կախված դրա հետևանքը։ Այսինքն, եթե մենք ունենանք ճգնաժամի կառավարման ոչ կործանարար եւ ապագային նայող գործունք հայլեր, որպիսի կունեցել են իմիջայլոց 20-րդ դարի կեսին խորտակիչ պարտություն կրած երկրներ, որոնք այսօր աշխարհի զարգացած երկրներ են։ Գերմանիայի օրինակն է շարունակ բերվում, Ճապոնիայի օրինակը։ Բայց եթե ինձ դեռևս զարգացումները ցույց են տալիս, որ մենք անգամ չունենք զգացում, որ ճգնաժամում ենք, և պետք է այդ ճգնաժամի կառավարում, ոչ թե իրավիճակի կառավարում, սա արտասովոր վիճակ է, սա սովորական իրականություն չի, որ մենք շարունակենք սովորական քաղաքականության գործիքներով եւ մեխանիզմներով ամենօրյա աշխատանքներ կատարել, սա ճգնաժամ է, համարյա խորտակված վիճակ, որը բացի պետության տարածքների անվտանգության հարցերից, ապագայի համար այստեղ ապրող մարդկանց խորտակման մեծ պոտենցիալ ունի։ Այսինքն ազգի այցեքարտը համարվող մշակույթ բարի մասին է, մշակույթի մասին է, չէ՞, որ յուրաքանչյուր ազգի այցեքարտն է մշակույթը համարվում։ Մշակույթից բացի մեր ընդհանրապես որպես էթնիկ միասնություն ունեցող, քանի որ մեր ինքնության համար սա վտանգավոր իրավիճակ է, որովհետև մենք չենք տեսնում քայլեր, որոնք ուղղված են այս հարցերի կարգավորմանը, կառավարմանը եւ արձագանքմանը։ Այդ քայլեր անողը դուք նկատի ունեք մշակույթի նախարարության մասին է խոսքը։ Ոչ, ես նկատի ունեմ ով պետք է այդ քայլերն անի։ Ընդհանրապես ցանկացած երկրում, որն ունի մերի նման պետական կարգ, տվյալ պահին գործող կառավարությունը անում է այդ ճգնաժամի կառավարումը, իսկ ճգնաժամի կառավարումը չի կարող լինել միայն ոլորտային կառավարում։ Ճգնաժամի կառավարումը ենթադրում է ճգնաժամի արձանագրում, ճգնաժամի պատճառների արձանագրում եւ ճգնաժամի լուծման բազմավոլորտային գործիքների մշակում։ Այսինքն, եթե մենք խոսենք միայն մշակույթի մասին, սա չի կարող միայն մեկ գերատեսչության հարցնել, որտեղ մշակույթը մենք ոնց որ տեսանք եւ մշակութային ժառանգությունը, դա միայն կոթողների հարցը չի, այդ կոթողների հետ էմոցիոնալ, կիրառական, կյանքի համար կարևոր կապ ունեցող պրակտիկաների հարցն է։ Այսինքն, միայն որևէ մշակութային կոթող պահպանելը ինքնին չենք կարող համարել, որ կդառնա լավ գործիք։ Դա գործիքներից մեկը կլինի։ Համալիր մոտեցում է պետք, բազմամասնագիտական թիմերի մոտեցում է պետք եւ ամենակարևորը մասնագետների ներգրավման մոտեցումներ են պետք։ Այս իրավիճակում, երբ որ մենք միայն այն կրիլովի առակի նման քաշում ենք բոլոր կողմերից, սա խորացնում է ճգնաժամը եւ բարթացում։ Այդ դուք ձեր խոսքում նշեցիք մշակութային ռազմավարություն եզրույթը,
Այդ ցանկանալի վերջը որպես մասնագետի հարցնել, մենք այդպես էլ չունեցանք այդ մշակութային ռազմավարություն, քաղաքականություն, հա, եթե այսպես ասենք, շարունակ խոսվում էր, գալիս էին նոր նախարարներ մշակույթի, հետո չգիտեմ, ինչ եղավ այդ նախարարությանը, այդ լուծարվեց, թե մասնատվեց, նախարար չկա, մի խոսքով, բայց այդպես էլ մենք չունեցանք այդ մշակութային քաղաքականություն, որ թվում էր, թե մեր ազգին, հա, պարտադիր հարիրը 3000 ամյա պատմություն ունեցող, առաջինը քրիստոնեությունը ընդունած, բայց մենք չգիտենք ուր են գնում մշակութային ճանապարհը, ինչ ուր է տանում մեզ։ Ինչն էր պատճառը, որ այդպես էլ մենք չունեցանք, չկողնորոշվեցինք, թե ժառանգությունը այնքան շատ էր, որ խճճվեցինք։ Տարբեր մոտեցումներ կան, ասել, որ չունեցանք քաղաքականություն, երևի ճիշտ չի, որովհետև եթե կա ոլորտը կառավարող գերատեսչություն, ուրեմն նա ունի քաղաքականություն։ Այլ բան է այդ քաղաքականության արդյունավետությունը եւ հա արդյունավետությունը, այսինքն արդյունավետությունն էլ էլի չափվում է, կամ դրա հիմքում դու ինչ գործիքներ ես դնում եւ ինչն ես կարեւորում։ Մշակութային ժառանգության կարեւորման իմաստով այստեղ կարեւոր է դրա շտեմարանավորումը, այսինքն հասկանում ես ինչ ունես, ինչպես ես պահպանում, ինչ քայլերով ես պահպանում եւ պահպանելը, եթե մենք էլի խոսում ենք անշարժ հուշարձանային ժառանգության եւ ոչ նյութակամշակութային ժառանգության մասին, էլի տարբեր են, հա, որտեվ հասկանում ենք, որ հուշարձանի պահպանումը, բացի այն, որ ներառում է դրա կանգուն մնալը, վերանորոգելը, պահպանության բաներ, նաեւ պիտի ներառի դրա մշակութային կոնտեքստի մեջ դնելը, պրոպագանդան, նաև ինչի համար էր այդ հուշարձանը, ինչ դեր ուներ, ինչ նոր դեր կարող է վերագտնել, ինչ նոր ասելիք ունի տարածաշրջանում, ինչ նշանակություն ունի պատմության մեջ, աշխարհի մշակութային քաղաքականության մեջ, շատ-շատ տարբեր, նույնը ոչ նյութակամշակութային ժառանգությունը, հետևաբար մի գուցե կա քաղաքականություն, բայց դրա գործիքակազմը, որտեղ չի կարող չլինել քաղաքականություն, էլի նշենք, եթե կա դրա գերատեսչություն, հա, պիտի լինի ըստ օրենքի, կա ոչ թե պիտի լինի, այլ կա դրա շտեմարաններ, այսօր ես չեմ կասկածում, այդ ամենը շտեմարաններում անցկացված եւ ամեն ունենք, պահպանում են արդյոք թե ոչ, այ ձեր թվարկած շղթայից որտեղ է այսպես, հա, խցանը, որ չի աշխատում։ Ես չեմ կարող ասել, որտեղ է, որ չի աշխատում, ինձ պակասում է միշտ այդ մշակութային ժառանգության կենթանության մասին ձայները, այսինքն, որ մարդիկ ապրեն դրանով, այսինքն մտնի դպրոց, մարդկանց կյանք, կապվեն այդ ժառանգության հետ, համայնքներում կապվեն, որովհետև այն ինչու ենք մենք մեր տները լավ պահպանում, մաքուր պահում, որովհետև գիտենք, որ դա մերն է, չէ, մեր դրա ֆունկցիոնալ նշանակությունը մեր կյանքի համար, պետքականությունը, հասկանում ենք, բայց նույն դուրս արդեն մեր մշակութային ժառանգության պահպանելու շահը հասարակության համար դեռ լավ պատկերացնելի չի, բացի այդպես էմոցիոնալ, որ օրինակ սա մեր ինքնության համար է կարևոր, բայց անձամբ այդ կրողների, համայնքի, երիտասարդների, մեծերի, միջսերնդային կապերի, ապագայում շարժվելու այս գործիքները մի քիչ ավելի բարձրաձայն պիտի լինեն, աղմուկը շատ լինի սրա շուրջ, այսինքն աղմուկ ասելով քաղաքականության ձայները եւ գործողությունները։ Երբ որ մենք տեսնենք, մի երիտասարդը տեսնի, որ այս ժառանգության մասին գիտելիքը իր համայնքում գտնվող, հա, ասենք, որևէ հուշարձանի, իր համայնքում գտնվող մշակութային լանդշաֆտի, իր համայնքի որևէ տոնի, ծեսի, չգիտեմ, երևույթի իմացությունը իրեն ավելի պաշտպանված է դարձնում, իրեն ավելի ստեղծարար է դարձնում, ես համոզված եմ, որ դա սկսում է ապրել, մտնել մարդկանց կյանք եւ մարդիկ էլ ձգտում են, ասում են, ավելի լավ պահպանենք, որտեվ սա ինձ պետք է, ոչ թե միայն ուտիլիտար իմաստով, որ կարող են փող աշխատել, այլ դա մյուս վնասն է, սպառել զրկելով իրեն ապագայում վերարտադրվելու կայուն հնարավորություն։ Տեսեք, այ պահպանության առումով տոների ծեսերը, ասացեք, Աստվածի համատեքստում ես ուզում եմ
օրինակ բերեք մեր սփյուռքահայ բարեկամներին, մշտապես իրենց այդ շփումներում, ովքեր հերո են տարիներ շարունակ ապրել հայրենիքից, այ իրենց ընտանիքներում տեսեք այ ավանդույթները, տոնները, ծեսերը շատ ավելի ամուր են պահպանվում, կիրառվում եւ բոլոր ամեն ինչ գիտեն, որ տոնը ինչ նշանակություն, նաեւ նույն սրբավայրերը, մշակութային կոթողների մասին, իսկ այ այստեղ մենք ապրողներս, որ գտնում ենք հենց հայրենիքում, շատ բաներ չգիտենք։ Եթե դի պատասխանենք ինչու։ Եվ չենք կիրառում, չենք պահպանում նույնը եւ խոհանոցին է վերաբերում ավանդական, այ այսօր շատ ցավալի է, որ մեր տնային տնտեսուհիները, եթե հարցը ասես, քանի հայկական, հենց բուն հայկական ուտես կարող ես պատրաստել, կերակուր պատրաստել, որոնք հնում են պատրաստվել։ Սփյուռքահայ ընտանիքում դա արվում է, իսկ մեզ մոտ չի արվում։ Մենք պիտի հասկանանք ինչու է արվում սփյուռքահայ ընտանիքում եւ ինչու այստեղ չի արվում, որովհետեւ նրանք կտրվել են իրենց մշակութային դաշտ արմատներից եւ այլ իրողություններում փորձել են դրա շուրջ միավորվել։ Բացի այդ, զերծ են մնացել խորթային միության գաղափարական այդ պրեսից, ճնշումից, որի էությունը նախ աթեիզմներ, հակակրոնական պայքարը, որի արդյունքում հատուկ վատաբանվում էին կրոնական հենք ունեցող տոները եւ երևույթները։ Բոլոր մեր եկեղեցական տոնակատարությունները, դրանք մամուլով, ամենօրյա հրահանգիչների աշխատանքներով եւ գործողություններով ծաղրվում էին եւ դուրս էին մղվում մարդկանց մշակույթից, բայց քանի որ մենք գիտենք, որ այս բոլոր տոները մեր մոտ կրոնա ժողովրդական են, ժողովրդական քրիստոնեություն են, հա, բացի բուն դավանաբանական էությունից, իրենք ժողովրդական դրսևորումներ ունեին։ Եվ նաև գիտենք, որ տոների շարունակականության մեջ սերնդների կապն է կարևոր, փոխանցումը, հա, եթե ավակների սերնդում դա ծաղրվել է եւ դուրս է մղվել, հետեւաբար կտրվել է այդ կապը։ Եվ հետխորթային շրջանում դրա համար փորձեր արվեցին վերստեղծելու, ոչ թե վերաշարունակելու, որովհետև ինչ որ մի անդունդ էր առաջացել, այո, եւ հիմա այդ տոները լցվում են այսօրվա բովանդակությամբ։ Հա, մենք չենք կարող նույնությամբ վերարտադրել 10-րդ դարի վերջը, որովհետև նաեւ հետո ընդհատում է տեղի ունեցել։ Եվ այսօր դրան դինամիկ լցվում են։ Այսպես այդ անկախության ճանապարհին, հա, այդ ամենը վերհանել, թե դեռ շատ անելիք կա այդ առումով։ Նախ հայ առաքելական եկեղեցին սկսեց այդ արշավը, հա, գործունեությունը եկեղեցական կոնտեքստում վերափորձել, խոսել ավելի բարձրաձայն եւ հանրային այս տոների մասին եւ դրանք ներկայացնել քրիստոնեական համատեքստում։ Հետո դրան միացան տարբեր այդ ժողովրդական նշելու ձևի մասին գիտելիքները, եւ այսօր այդ պրոցեսը դինամիկ ընթանում է, ինձ թվում է, նաեւ երիտասարդներն են իրենց կապված զգում այդտեղ, իսկ ինչ վերաբերում է խոհանոցին, նույն պատճառով, որ դուք ասում եք հին հայկական ուտելիքներ, այդ ուտելիքները չէ, որ բոլոր տարածքներում նույնը չեն եղել, զուտ այն պատճառով, որ մթերքն է տարբեր եղել, ինչպես նույն տարազը յուրաքանչյուր տարածաշրջանի, այո, եւ խորթային միությունը ունեցել է մի յուրահատուկ կելի ոչնչացնող ագրարային քաղաքականություն, երբ որ ամբողջ խորթային միության տարածքում վերացել են ազգային երկրագործական մթերքը, հա, ասենք, որովհետև հնարավոր չէր դա գլոբալ շուկայի համար ձևակերպել, օրինակ, կար կարտոֆիլ, տարածվում էր բոլորի մոտ, բայց այստեղի տեղական գետնախնձորը, օրինակ եմ ասում, էլ չէր կարող այդքան փորձարկումներ անցնել եւ դրվել սովետական գլոբալ տնտեսության մեջ, եւ սա նաեւ պատճառ, եւ խորթային միությունն ուներ գլոբալ իրեն ունիֆիկացնող խորթային քաղաքացի ստեղծող մենյու անգամ, որպեսի ճաշաներ, բան եւ այն, եւ այս դու հայ ես, դու խորթային միության քաղաքացի ես, հա, եւ սա այս գլոբալ քաղաքականությունը, պրեսը գաղափարական, որը մարդու խոհանոց էր անգամ մտնում, հնարավորություն չէր տալիս այդ ազգային տեղական խոհանոցային ավանդույթների կայուն շարունակվելու, եւ դրա համար այսօր մենք այդ գիտելիքն ենք փորձում փորփրել, հանել ինչ որ տեղերից եւ դարակներից բերել գալ, բայց այնպես որ մեկ էլ միասնական դրա բան ստեղծվի, այլ դա էլ մյուս վտանգն է, որը մեզ չի թողում տեսնել մեր տեղական ժառանգությունների բազմազանությունը։ Տեսեք, կան անհատներ, ովքեր զբաղվում են այդ ոլորտով, փորձում են գրքեր հրատարակել, չգիտեմ, ասուլիսներ տալ, մասնավոր ընկերություններ, բայց արդյոք այստեղ ժամանակը չէ՞ որ պետությունը համակարգի այդ ամենը եւ բոլոր այդ անհատներին եւ կազմակերպություններին բերի մեկ դաշտ, այսինքն մեկ կենտրոնից այդ ամենը ղեկավարվի։
ես չգիտեմ ինչ լուծում դրան կա, բայց սրա լուծումը էլի ես տեսնում եմ մարդկանց ընկալումների մեջ, այսինքն երբ որ պետությունը իր քաղաքականությամբ իր խոսույթում ասում է, որ մեր ժառանգությունը այ ամեն համայնքի տեղական ժառանգությունը, դրան դեմքով դառնալը, տեսնելը, արձանագրելը, նկատելը եւ հետաքրքրություն դրա հանդեպ առաջացնելը այն ճանապարհն է, որը մեզ թույլ է տալիս այդ ժառանգությունը ավելի բազմազան տեսնել։ Սա կարող է այդ մեկտեղելու ջանքեր դառնալ։ Ոչ թե թողնել ժողովրդի հույսին, ոչ թե թողնել ժողովրդի հույսին, քաղաքականությունը այնպես մշակել, որ ամեն մարդ իր անձնական հետ հայացք նայելով կարողանա կարևորի իր հիշողությունները եւ իր ընտանիքի գոնե ժառանգությունը, իր համայնքի միկրո բաները մեկտեղելով մենք կստանանք այդ բազմազան ներկապնակը, դրա համար միասնական ջանքեր պետք են, բայց վերևից ստեղծում դա էլի կունենա անկենթան նշանակություն, մենք պիտի կարողանանք ներքևի բոլոր պրակտիկաները հնարավորություն տանք, որ տեսանելի դառնան այդ հարստությունը, այդ բազմազանությունը, մեր տարբեր մշակութային արեալների ժառանգության բազմազանությունը, որտեվ անգամ մենք մի գյուղ գնում ենք, օրինակ եմ ասում, գյուղի կեսը արմատներով մշեցիներ են, կեսը բասենցիներ են, անգամ իրենց տեղափոխվելուց 100 տարի անց դուք պատկասում եք, որ այդ մշակութային իրենց առանձնահատկությունները պահպանել են։ Այսինքն, եթե մենք կարողանանք այս միկրո տարածքների առանձնահատկությունները այդքան պատշաճ տեսանելի դարձնել, դուք պատկասենք մեկ ինչքան բազմազան ու սիրուն է ժառանգությունը ներկայացնելու հնարավորություն կունենանք։ Մեր թողարկումներում մենք մշտապես պես խոսելով նաև փորձելով անալիզի ենթարկել ստեղծված իրավիճակը, փորձում ենք ելքել գտնել հյուրերի հետ մեր երկխոսություններում տարբեր կարծիքներ են քնչեցնում, եւ իհարկե գաղափարը մեկն է՝ ուղղել մեր մեջքը եւ շարունակել աշխատել, քանի որ եթե պատերազմից առաջ փորձում էինք, հա, չգիտեմ, ապահովել 5%-ա, հիմա պետք է չինը փորձել 10%-ը, կրկնակի պետք է աշխատել, որովհետեւ բերը եւ ծանրությունը եւ աղետալ իրավիճակը իրենն է ասում, ձեր հաղթանակի բանաձևը որն է, եթե փորձենք այսպես կարճ ձևակերպել այն ստեղծված իրավիճակից դուրս գալու եւ այնուամենայնիվ գրանցելու լավ արդյունք։ Հանրային համերաշխությունը եւ պետությունը պահպանելու ջանքերը, պետական ինստիտուտների փրկության եւ դրանց իրական բովանդակությամբ ներառելու եւ բայց ամենակարևորը հանրային համերաշխության վերականգնումը, որովհետեւ մեր բոլոր ծրագրերում, նպատակներում մենք մեզ տեսնում ենք միասնության մեջ, այսինքն մեր բոլոր ծրագրերը ուղված են նրան, որ մենք միասնական ենք եւ հայկականությունը այդտեղ դոմինանտ է եւ ընդհանրապես ցանկացած ծրագրի հաջողության մեջքն ուղղելու, այ մենք ընտանիքի օրինակով էլ կարող ենք տեսնել, երբ որ մի վիշտ, աղետ, մի արտասովոր իրադարձություն է լինում, անգամ եթե այդ ընտանիքի անդամներից մեկի մեղքով, պատճառով կամ շնորհիվ կամ ընտանիքից դուրս, ընտանիքը փորձում է հասկանալ, չէ, ինչ տեղի ունեցավ, եւ եթե այդտեղ համերաշխորեն ջանքերը բոլորի ուղված չեն լինում դրա հաղթահարմանը, կործանվում են ընտանիքը, այո, փորձենք համերաշխ լինել ներելով նրան, ներելուց բացի էլ հասկանալ եւ համերաշխորեն նույն գծով գնալ այդ աղետի վշտի հաղթահարմանը։ Հիմա ես շատ մեծ վտանգ եմ տեսնում մեր հանրային համերաշխությունը, այս պահին շատ խոցելի է, շատ վտանգված է, եւ մենք շատ ջանքեր այստեղ պիտի իշխանությունը ներդնի, որովհետեւ սա իսկապես մեր մեջքն ուղղելու հնարավորություն է, մենք ուրիշ բան չունենք, մենք ուրիշ ռեսուրսներ չունենք, մենք պիտի մեր ջանքերով, մեր աշխատանքով, մեր իրար գուրգուրելով, իրար փայփայելով, իրար գրկելով, ասելով, որ ես հասկանում եմ քո վիշտը, այ այսպիսի խմբային համերաշխության մեթոդով պիտի կարողանանք հաղթահարել, եթե սա էլ խոցենք, մենք կկործանվենք։ Պետք է վերջո գիտակցել, որ միայն
տան շեմը մաքրելով եւ աղբնետելով փողոց եւ մտածելով որ դա իմ տարածքը չէ, թող լինի կեղտոտ, այդպես մենք առաջ չենք գնա։ Մեր պետությունը մեր մոլորակը պիտի դառնա։ Մեր տունը, ինչպես ասում են Երևանն է մեր տունը, եւ իհարկե մեր հայրենիքը, Հայաստանի մասին է խոսքը, նաեւ Արցախի բնականաբար։ Ես ուրեմն շնորհակալություն հայտնել ձեզ հետաքրքիր զրույցի համար եւ ուզում եմ որպեսզի լավատեսությունը այ ձեր հաղթանակի բանաձևի փոխանցվի նաեւ մեզ լսողներին այս պահին։ Հիշեցնեմ, որ ես զրուցում էի Գիտությունների ազգային ակադեմիայի Հնագիտության եւ Ազգագրության ինստիտուտի ազգագրության բաժնի գիտաշխատող ազգագրագետ Ռուզաննա Ծատուրյանի հետ եւս մեկ անգամ հաստենք, որ այո, միասնականությունը երևի թե այն կարևոր ուժն է, որ մեզ պետք է տանի դեպի հաղթանակ եւ դեպի զարգացում։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ լավատեսության եւ զրույցի համար։ Կեսօրն անցնելու ուղիղ եթերում ձեզ հետ Տիգրան Հարությունյանն էր, կհանդիպենք։